Բարի երեկո, հայր ջան։ Շատ կարճ մի բան եմ էլի ուզում հիշացնեմ։ Հիշում եք, գեներալ գնդապետ Խաչատուրովին, երբ ՀԱՊԿ-ից հետ էին կանչում շինծու գործով դատելու համար, այն ժամանակ էլ շատ ադեկվատ մարդկանց մեջ զարմանալի էր, որ սկսեցին անձնավորել, որ գեներալը էսպես է, գեներալը այնպես է, եւ մենք ասում ենք, որ անկախ ձեր վերաբերմունքից գեներալին, դա սարսափելի բան է, եթե մենք ՀԱՊԿ-ում այդ կարևոր պաշտոնին, այս կարևոր պահին մեր զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, որ այսօր այնտեղ է գտնվում, դա անվտանգության գարանտիա է փաստորեն։ Եվ Աստված մի արասցե պատերազմի ժամանակ դա մեծ օգուտ կլինի մեզ։ Երբ որ ասում ենք, որ սա հատուկ արվում է, եկեք տղեկ մի անձնավորեք, անկախ ձեր վերաբերմունքից գեներալ գնդապետին, այս պահին սխալ է նրան հետ կանչել եւ մի ուրախացեք ձեր մեջ տարբեր առիթներով մեկը նեղված է, մեկը չգիտեմ ինչ է, անձնականը դրեք մի կողմ, անձնական վերաբերմունքը դրեք մի կողմ։ Ո՞վ էր մեզ լսում։ Մենք այդ ժամանակ համարվում ենք շատ քչերից, որ ի սկզբանե դեմ խոսում ենք, համարվում ենք դավաճան հակահեղափոխականներ, երկրի վատ ուզողներ։ Երբ որ ասում ենք պատերազմ ա ուզում էսի, հետ ա բերում, որ ՀԱՊԿ-ը չխառնվի, մեզ ձեռ էին առնում, եւ այլն, եւ այլն։ Հիմա ինչի էս մասին հիշեցի, նույն բանն ա կատարվում։ Հիմա էլ ես տեսնում եմ մարդիկ կան, որ թվում է, թե առաջին հայացքից ադեկվատ մարդ պետք է լինի, բայց ինչ որ անձնական վերաբերմունք ունենալով ամենայն հայոց կաթողիկոսի անձի նկատմամբ, կարծես թե ուրախացել են կամ սատարում են իրենց ասածով, իրենց կողմից ատելի Նիկոլին, բայց այ հիմա էլ ձեզ զգուշացնում ենք, սա ավելի վտանգավոր է, քան թե ՀԱՊԿ-ից մեր գեներալին հետ կանչելն էր։ Շատ ավելի վտանգավոր է, որտեւ արդեն խոսքը գնում է ընդհանուր հայության, 10 միլիոն հայության։ Եվ մի մոռացեք, այս խեղկատակի ասածները մի հատ լուրջ վերլուծեք։ Այս խեղկատակի ասածները մի հատ լուրջ վերլուծեք։ Ուրեմն, տեսեք, ինչն է հարցը, որ նա ասում է, որ ժողովուրդը, ժողովուրդը, ժողովուրդը։ Կաթողիկոսը ամենայն հայոց կաթողիկոսն է։ 10 միլիոն հայի կաթողիկոսն է։ Ոչ թե քո խղճուկ պետռեսուրսի մի 120 հազար իրենց ընտանիքներով, որ ընտրություններին գնում են, քեզ են ընտրում։ Դու ով եղար, որ ամբողջ հայության անունից, մի հատ էլ ժողովրդի անունից խոսում ես։ Նույնիսկ եթե 2.5 միլիոն Հայաստանի հայերը քեզ ընտրած լինեին, մեկ ա դա տոկոսային հարաբերությամբ ավելի փոքր է, քան թե 10 միլիոն հայությունը։ Այսինքն 7.5 մնացած միլիոն հայության կաթողիկոսն է ինքը։ Է դու ով եղար, որ խոսում ես նրա, ուրեմն, ժողովրդի անունից նրան հետ կանչելու կամ հանելու կամ հրաժարական բան։ Ով եղար դու։ Այս սատանիստ։ Մի խոսքով, ասածս այն էր, սա էս կարևոր ինչի համար ես ասացի ավելի շատ։ Չխորանամ հիմա այդ բանի մեջ, որ մի անձնավորեք։ Նույնիսկ եթե անձնական ինչ որ հարց ունեք կաթողիկոսի հետ, կլինի հակակրանք, կլինի ինչ ուզում ա լինի։ Չեք ընդունում նրա անձը, ինչ որ բասանքների հավատում եք կամ չեք հավատում։ Կապ չունի այստեղ դա։ Մի անձնավորեք, ստեղ անձի մասին չի, ստեղ կառույցի մասին է։ Ես ՀԱՊԿ-ի օրինակը հենց այնպես չբերեցի, ստեղ ազգային անվտանգության հարց է։ Իհարկե, բարաններին կոչ չեմ անում, կոչ եմ անում ադեկվատ մտածող հայերին, որոնք ինչ որ տեղ իրենց խորքում ինչ որ բանից կամ վիրավորված են, կամ հուզված են, կամ չեն ընդունում կապված կաթողիկոսի անձի հետ։ Ձեզ եմ ուզում հերթական, հիմա էլ ինձ ասեք դավաճանը, էլի ինչ ուզում եք ասեք, ոնց որ այն ժամանակ էիք ասում։ Այն ժամանակ բոլորի չակերտների մեջ Աստվածն էր, չէ՞։ որ ասում էինք մենք հակահեղափոխական դավաճաններ էինք բոլորի աչքին։ Հիմա այդ մեզ հակահեղափոխական դավաճան ասողները դարձել են թույն ընդդիմադիր։ Մոռացել են ինչ էին ասում մեզ 18-19 թվականին։ Հիմա էլ նույնն է։ Կարող է ասեք, որ ինչ որ մի անձ եւ այլն, մի անձնավորեք, սա կարեւոր, շատ կարեւոր, շատ կարեւոր հարց է։ Ասում եմ, ավելի վտանգավոր ազգային անվտանգության համար, շատ ավելի վտանգավոր, շատ ավելի վտանգավոր, քան թե ՀԱՊԿ-ից հետ կանչելն էր։ Այն ժամանակ տեսաք ինչ եղավ։ Մի զարմացեք ՀԱՊԿ-ի վերաբերմունքից պատերազմի ժամանակ, այդ ամեն ինչը բացահայտվելու է, շատ շուտով բացահայտվելու է այդ ամեն ինչը։ Ոնց որ այսօր այդ Ադրբեջանի անվտանգության աշխատակիցները, ծառայությունը տանում են նրան մի երկու հատ վիդեո են տալի քամակ մտնելու համար, մի երկու հատ ինֆորմացիա են տալի, երկու մեծ դարակ դոսե էլ հենց այդ հիմարի վրա հավաքած ունեն։ Այդ խամաճիկները վաղը վլաստը փոխվեց, հիմա դրանք էլ են հանելու, այդ ամեն ինչը ջրի երես է դուրս գալու։ Կարծում եք իրա դոսեներ են դե դրած, չի։ Դրանց մասնագիտությունն անդե դրած լցրած է դոսեները։ Իրա վրա ավելի շատ, իրա ընտանիքի վրա, բոլորի վրա էլ կա։ Եթե ինքը կարծում է իրան շպրտելուց հետո իրա ուրեմն այդ կեղտերը ջրի երես դուրս չի գալու, դուրս է գալու շատ ավելի վատ ձևով։ Ով որ քեզ հիմա հրամցնում է, նա էլ հրամցնելու է հաջորդին։ Շատ երկարացրեցի, ստեղ ես այս հրատապ եթեր արեցի մի բանի համար, ձեզ հիշացնելու, համեմատելու համար, որ համեմատեք։ Երբ որ գեներալ գնդապետ Խաչատուրովին հետ էին կանչում, շատ շատերը անձնական հակակրանք էր, թե ինչ որ նախանձ էր, թե ինչ որ բանից ելնելով, նույնիսկ սատարում էին այդ մտքին։ Եվ երբ որ ասում ենք, ախպեր ջան, մի կողմ դրեք այդ, ստեղ անձնական հարց չի, ստեղ Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչը նման հզոր կառույցում ունենալով գլխավոր կարևոր պաշտոնը, որը իհարկե մեր օգտին կաշխատեր պատերազմի դեպքում, մտածված կանչում են, որ կռիվ սկսեն ու ՀԱՊԿ-ը չխառնվի։ Մեզ ասում են խել առեք, այսօր իրանց ռազմա գետ, էլ ինչ լեգենդար, ես իմ ինչ ասողները, այն ժամանակ մեզ ասում են սուտ օրակարգ եք խոսում, ասում ենք Արցախ հանձնելու է ավելի ախպոր նման, ով կթողի, թողեցիք, այ դուք ասողներ լեգենդարներ, հարթուկած ֆիդայի շոր հագնողներ, թողեցիք չէ, հանձնվեց չէ, այն որ ասում էինք սենց կլիներ, հնարավոր չի, եղավ չէ, իսկ ով ասում որ հնարավոր չի, որ մենք վաղը կորցնենք ընդհանրապես ամբողջ եկեղեցիները քանդի մզկիթ սարքել տա, ինչ եք անելու։ Հիմա որ քանդում են մեր 400 եկեղեցին մզկիթ են սարքում տեղը, ինչ եք անում։ Դե տեսնում ա որ բան չեք անում, հիմա էլ ասում ես, դե եղածներն էլ պետք է քանդել, իր թլփատ ցեղի բանը սարքել, կրոնին համապատասխան։ Թե որ ինքը գրում է, մի հատ ասում է հոյս է ու ասում է որ ես առաքելական եկեղեցու հետևորդ, որովհետև ինչ որ մեկը մտածում է նա առաքելական եկեղեցու տեղը իմացել, հա։ Եթե իմացել է, նա որպես թշնամի է իմացել, միշտ, ընդմիշտ ծնված օրից։ Իր թթված ցեղին հատուկ։ Այդքան բան։ Մտածեք, մտածեք, ուղեղով, գլխով, այս անտերի մեջի տվածը մտածելու համար է, հասկացեք ինչ է անում։ Հասկացեք ինչի համար է արվում։ Եվ մի անձնավորեք, մի կողմ դրեք կաթողիկոսի անձը։ Ստեղ անձնավորել չի կարելի։ Հաշվի առեք այն պաշտոնը, այն ինչ որ ոնց որ ՀԱՊԿ-ի ժամանակ նույնը ասում եմ, սա ավելի շատ ավելի վտանգավոր է, մեռա կրկնվելով, բայց գոնե 10-րդ, 20-րդ անգամից հասկանաք, թե ինչ վտանգի առաջ են կանգնած։ Եվ այո, եթե պետք լինի կյանքի գնով, սա պատերազմ է հոգևոր։ Կյանքի գնով պետք է պաշտպանել եկեղեցին։ Եկեղեցին։ Ոչ թե անձերը։ Իսկ այսօր այն անձը, ում մասին խոսքը գնում է, ամենայն հայոց կաթողիկոսը, այո, ինքը ներկայացնում է եկեղեցին։ Եվ անկախ ձեր վերաբերմունքից նրա անձի նկատմամբ չի կարելի թույլ տալ, որ ինչ-որ խամաճիկ, թլպատ ցեղի ներկայացուցիչներ որոշեն մեր եկեղեցու հարց։ Չի կարելի։